Covid-ն ակտիվանում է, պատճառը տուրիստական ակտիվ սեզոնն է։ Առողջապահության նախարարությունն այս պահին մտադիր չէ սահմանափակել ճամփորդությունները։ Անահիտ Ավանեսյանը չի բացառում ոչ մի սցենար, իրենց գործողությունները կմշակեն ըստ համաճարակային իրավիճակի։ Չեմ ուզում կանխատեսումներ անել, բոլոր սահմանափակող միջոցառումները իհարկե կախված են համաճարակային իրավիճակից։ Պատվաստվածների մոտիվանդության ընթացքն անհամեմատ թեթև է, այս պահին շրջանառվում է BA.5 տեսակը, օմիկրոնի ենթաշտամներից է։ Եթե ասված չարած է համաճարակային իրավիճակը սրվի, իհարկե մենք բոլոր մեր գործիքակազմը օգտագործելու ենք պայքարելու հիվանդացության դեմ։ Կապիկի ծաղիկի կասկածի դեպքում հետազոտում են Ռուսաստանի տրամադրած թեստերով։ Մինչև այս պահը ոչ մի դեպք չի գրանցվել։ Շաքե Ղազարյան, ժամ լրատվական։